Estas me khakhakan hetapndum. Et tesel en 30 tari khakhakan hetapndum. Et vor deghek tesel vor khakhakan hetapndban zohin datarana hrajarvi kalank ta. Ba et mez inchi chein hrajarvum kalank tal. Ba sen che chen kalanavorum. Vznere kolorein 5 rope. Seghani takis dus chein galis. Arravati tiriku chamartakum ek khakakshirneri yev phogzaspumneri masin. Ինչ ասում են հակակշիռ եւ փողզսպում։ Հակակշիռ եւ փողզսպումը 4 ակնանի տրակտորա թե ծանիվա։ Բայց դեռ կա ուրիշ խնդրեմ, պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են։ Էլի եմ ասում, այո, դատակ մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ։ Բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շարունակեն գործել։ Ոչ, չեն գործել, ու թող դրսևորվեն։ Թող դրսևորվեն եւ ցույց տանք թե ով ովա։ Եվ գնալու ենք, այո, բարեփոխ, մենք էլի ասելու են, բայց ինչի՞ միջև դա հիմա դատարանների հարցը լուծված չի։ Լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ունեցել, ուզեցել եւ չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։ Մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան։ Այն դատավորը, որ իր համոզմունքով եւ խղճով եւ առանց կողմնակի ազդեցությունների եւ առանց հին կոռուպցիոն կապերի եւ առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղ ունի։ Այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է եւ մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց պաշտպանելու համար եւ մենք ամեն ինչ անելու ենք այն մյուսներին դուրս շպրտելու համար դատական համակարգից։ Եվ ոչ մի բան մեզ չի կանգնեցնի։ Եվ իմիջ այլոց ասեմ, ձեր վկայակոչած դատական ակտում դատավարանը առնվազն հիմնավոր կասկածը հաստատել է, որ կա հիմնավոր կասկած։ Եվ էլ չեմ ասում, ես զարմանում եմ։ Այսօր խոսում եք, ասում եք քաղաքական ուժը բոյկոտել է իշխանությունը, չի մտածում։ Քաղաքական ուժը իմ գնահատմամբ ինքնա ոչնչացվել է, որովհետև այս ամբյոնի ձեֆոր լուրջ դեմքով ասվում է, մի բան հերքվում է, մի բան, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները գիտեն, բոլորը գիտեն առանց բացառության, առանց բացառության։ Այսինքն նորություն է, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որ ընտրակաշարք են բաժանել, եւ նորություն է, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրակաշարքով է ընտրվել։ Նորություն է որևէ մեկի համար։ Եվ երբ որ կանգնում ես ամբիոնից, այս ամբիոնից ասում ես մի բան, որը բոլորը գիտեն, որ այդպես չի, դա նշանակում է ինքնաոչնչացում։ Իրանք այսօր էստեղ չեն ոչ թե նրա համար, որ հետապնդվում են, այլ իրանք այսօր էստեղ չեն, որ չկան այլևս։ Չկան այլևս, որովհետև ժողովրդի աչքերի մեջ նայող եւ սուտ խոսող քաղաքական ուժը Հայաստանում քաղաքական գործունեություն չի ծավալելու։ Չի ծավալելու, չի կարելի ժողովրդին ձեռ առնել։ Եվ ասեմ, ովքեր ճշմարտությունից դուրս են խոսում, նրանք էլ չեն կարողանալ։ Այո, այսօր տեղի ունենում ամենամեծ բարեփոխումը Հայաստանում։ Քաղաքական դաշտի բարեփոխումը տեղի ունենում։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների նման կառավարվել են, այլևս Հայաստանի քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից մարիոնետների են կառավարել, նրանք այս քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ այո, թույլ տվեք կանխատեսել։ Հաջորդ խորհրդանական ընտրություններում, հաջորդ խորհրդանում տեղ են ունենալու միայն ու միայն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք աներկբայոր է պաշտպանում են 2018 թվականի ոչ բռնի Թավշյա հեղափոխության, ժողովրդական հեղափոխության արժեքները։ Սա չի նշանակում, որ լինելու է այսօր այդ ուժերից էլ կան, որ մեզ քննադատում են։ Ամենամեծ քննադատելու տեղը իրանք ունեն։ Եվ ամենաշատը իրանց քննադատությունից ենք մենք նեղվում։
չենք նեղանում, նեղվում ենք։ Որտեղ նրանք քննադատում են, լավ են անում, որ քննադատում են, ապագան իրանցն է։ Այսօր շատ է խոսվում նրա մասին, ով ապագա իշխանությունը, ով ապագա ընդդիմությունը, ապագա իշխանությունն էլ ընդդիմությունն էլ, այս դահլիճի 100% են ուժերն են, ովքեր կանգնել են և ժողովրդին վերադարձրել են իշխանության։ Դրանից դուրս որևէ մեկը այս խորհրդանանում տեղ չի ունենալու։ Որևէ մեկը այս խորհրդանանում տեղ չի ունենալու։ Եվ ես ասում եմ ոչ թե որպես վարչապետ, ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ ինձ իրավունք եմ վերապահում, ասել ես առնվազն մյուսներից մի քիչ ավելի լավ եմ ճանաչում մեր ժողովրդին։ Որտեղ մենք մի քիչ ավելի լավ ենք ճանաչում մեր ժողովրդին մյուսների համեմատ։ Եթե այդպես չլներ, մենք չենք կարողանա այսօր այս կազմով գտնվել այստեղ։ Որտեղ այն բոլորը, երբ որ մտածում են, որ ժողովրդին կոտրել են, վերջնականապես խաբել են, ժողովրդի պայքարի ապրելու կամքը կոտրել են, այդ մարդիկ սխալվեցին և հրապարակային խոստովանեցին այդ սխալները։ Հիմա էլ, այո, կորոնավիրուսը երկնային մանանայի նման թափվել է նրանց գլխին։ Նա ասում է, որ այս ինչ լավ է, այս կորոնավիրուսը, վերջապես մենք վերակենդանանալու, ասենք բացիլը, քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս ստացել, իրաց թվում է։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, ախր այդ սոցիալական բունտից որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որտեղ սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու, այդ չհասկացա, ինչի պետք է կառավարությունը լինի 100% թափանցիկ, իսկ մյուսները պետքա չլինեն, այդ որտեղ է գրված։ Այստեղ այս ամբիոնից խոսում են ֆեյքերի մասին, ֆեյքերի չգիտեմ ինչի մասին, այն մարդիկ, ովքեր աշխատավարձերով գումարտակներ, դասակներ, 3500 ֆեյք ունեն իրանց տիրապետության տակ, որը ղեկավարում է ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Այդտով ասել է, որ ժողովրդավարությունը մեզնից եք պաշտպանում։ Ոչ, մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարողանա։